Ողջույն հայրենակիցներ, ժամը 22:53, 7 մարտի 2026 թվական։ Այսօր ցանկություն առաջացավ նորից շարունակել այսպես կոչված իմ ելույթները այն պատճառով, որ ուղղակի սարսափելի տհաճություն է զգում, երբ որ հայաստանցի հայի հետ, որի 97%-ը ես համարում եմ մեղավոր բալաստ, որի համար միայն ստամոքսի արգազմ գոյություն ունի և հայրենիք, պետություն, պետականություն, նույնիսկ ընտանիք հասկացողությունը մոռացված տերմիններ են։ Հիշում եմ, այժմ երևի կենդանի չի լինի, մի քանի տարի է, որ նրա հետ կապ չունեմ, Լոնդոնում իմ ծանոթներից մեկը Ջեֆ Աբգար, Գրիգոր Աբգարյան, հանրաճանաչ աբգարների ընտանիքի ներկայացուցիչ էր, կինը անգլուհի էր և նա ինձ պատմել էր, որ կինը 8 անգամ երեխաների հետ եղել է Հայաստանում։ Ես հարցրեցի, ասեցի Ջեֆ, իսկ ինչու դու չես գնում Հայաստան, մի քիչ տխրեց, մի քիչ ընդմիջեց մեր խոսակցությունը, սակայն հայացքս ուղղված էր նրա աչքերին, պետք է պատասխան տար, ասեց, որպեսզի չհիասթափվեմ։ Նույն, եթե ինձ մի այլ անձնավորություն այդպիսի հարց տա հիմա, այժմյան պատասխանը լինելու է նույնը, բայց կրկնակի ազդեցությունով, այսինքն հայաստանցու հետ շփվել դա ուղղակի հիմարություն է։ Ազգովի դարձել են ստահակներ, ազգովի դարձել են իրոք միայն ստամոքսի արգազմ տենչող մի բիոմասա, անպատիվ արժանապատվությունը կորցրած և այս իմ խոսքերը հույսով եմ կլսի այն մարդը, որի հետ մի քանի օր առաջ թեթև խոսակցություն ունեցա։ Իրոք ուղղակի մարդ ամոթ է զգում, երբ որ տեսնում է, թե ինչպիսի ողորմելի վիճակի է հասել այսօրվա այդ բիոմասան Հայաստանում։ Ցավալի է, մի քանի անգամ ցուցադրել եմ և նորից չեմ զլանա ևս մեկ անգամ ցուցադրել, թե ինչպես էին ընդունում սահակ արհեստականորեն ստեղծված Не всем известно, но 30 ноября 1920 года советский Азербайджан признал Сюник, Арцах и Нахидживан за советской Арменией. Как это было? 29 ноября 1920 года Революционный комитет Армении Ревком, в то время главный орган большевистской власти, ПРИМ, РЭД, принял декларацию о провозглашении Армении
Социалистической Советской Республикой. После этой новости председатель Ревкома Азербайджана Н. Нариманов сделал соответствующее заявление. Рабоче-крестьянское правительство Азербайджана, получив сообщение о провозглашении в Армении от имени восставшего крестьянства Советской Социалистической Республики, приветствует победу братского народа. Լսեցիք, սակայն ոչ մի այսպես կոչված վերլուծաբան Հայաստանում չօգտագործեց այս փաստը, որ նույնիսկ արեստացին Ադրբեջանի ղեկավարությունը 20 թվականին ընդունել էր որոշում եւ համարել էր Նախիջևանը, Սյունիքը եւ Արցախը Հայաստանի անբաժանելի մաս։ Եվ ինչպիսի ճակատագրի հեգնանք, ողորմելի Վավայի վիժվածքը, եթե չեն հասկանում, Վավա անուն գոյություն չունի, ինչպես Նիկոլ անուն գոյություն չունի, իսկ Փաշինյան ազգանուն Փաշաների անունն են զետեղել իրենց ազգանվան մեջ, բոլորովին ոչ հայկական այդ ստահակը, երբ որ ազգաուրած Մակրոնի եւ Վարունգի կոտ իրենից ներկայացնող գլխով Շարլ Միշելի մոտ արտասանեց այն ողորմելի եւ ազգակործան բանաձևը, որ Արցախը Ադրբեջանի անբաժանելի մաս է։ Դա քիչ էր ԵԱՏՄ-ի հավաքի ժամանակ Մոսկվայում Ստահակը ելույթ ունեցավ եւ այդտեղ էլ կրկնեց, որ Արցախ բառը չէր օգտագործել, Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Սկզբից արտասանել էր Ադրբեջանի տարածքի թիվը, իսկ Կինտո Ալիևը ստիպեց, որ նա բարձրաձայնի, որ Արցախը Ադրբեջանի մաս է, անբաժանելի։ Դրանից հետո եկավ եւ Հայաստանում զինվորական շքերթ կազմավորեց, շքերթում այդ ստահակին Հայաստանի սիմվոլը ներկայացնող համազգեստով ստահակները պատիվ էին տալիս այս ստահակին։ Այդ ժամանակ 3.5 տարի առաջ ես մի հաղորդագրություն տեսագրությունով ուղարկեցի Սալավյովին, մի քանի հայերի, Հայաստանում էլ Նոյան Տապանին ես ուղղակի թքել եւ հեռացել էի, որովհետեւ նրանք ասում են, որ պետք է այս բաները չքննարկվի ելույթի ժամանակ։ Սադաթին սատկացրեցին, իսկ այս ստահակին, ազգակործան ստահակին, դավաճանին, թշնամուն պատիվ էին տալիս Հայաստանի Հանրապետության համազգեստով ստահակ զինվորներ եւ ոստիկաններ։ Ինչի մասին է խոսքը։ 35-36 տարի է ազգը խեղաթյուրված է, ազգը մոռացել է, որ ՍՍՄ-ի հզոր կառավարության ներքո Հայաստանը մի ագրարային գեղչուկ հանրապետությունից վերաձևավորվել էր
արդյունաբերական մի հզոր պետության, ուներ իր դեսպանատունը նույնիսկ Ռուսաստանում, Մոսկվայում, որի գործառույթից ես քանիցս օգտվել էի եւ նույնիսկ կարիք չկար ինչ-որ երկրների դեսպանատներ գնալ եւ մուրալ վիզա, ուղղակի ուղարկում էի անձնագիրս եւ նշված օրը գիտեի, որ վիզա ստանալու եմ, որովհետեւ Հայաստանը դա պետություն էր, որը ընդունված էր ամբողջ աշխարհում եւ հարգվում էր։ Հայաստանը ունենալով Ալիխանյան եղբայրների պես, Վիկտոր Համբարձումյանի պես, Մերգելյանի պես եւ Մետաքսյանի պես հզոր ֆիզիկոսներ, միջուկային զենքի ստեղծողներն էին եւ նորից եմ կրկնում 64 թվականին ատոմային արագացուցիչ կար Երևանում։ Այդ հզորությունը ունեցող պետությունը ուրիշ անվանում չեմ կարող տալ, ստահակ ազգակործան, ամենամեծ ազգակործան ստահակը եղել է Քոր Լևոնը, Լևոն Տեր-Պետրոսյանը, որը մեր այդ հզոր արդյունաբերությունը մեկ տարվա ընթացքում վերածեց մետաղի ջարդոնի եւ վաճառեց։ Հասկանում եք, ամբողջ մեր պատմության մեջ Ալտայից Եվրոպա ներխուժած եւ Միջին Արևելք ներխուժած հրոսակներին հարևան ունենալով մենք ընդհանրապես չպետք է մոռանանք, թե ում հարևանության ներքո ենք ապրում եւ ազգակործան այդ ստահակը, այս վերջի ստահակին է անվանում, ամենամեծ ազգակործանը նա է եղել, որի դեմ պայքարելով ես թքել եւ հեռացել եմ Հայաստանից։ Նորից պետք է կրկնեմ, որ այսօրվա Հայաստանի հողում բնակվող այսպես կոչված խաժամուրժը ի շնորհիվ այն բան է, որ Գյուլիստանի եւ Թուրքմենչայի պայմանագրով Ռուսաստանը ստիպել էր Նիկոլայ առաջինը եւ Ալեքսանդր երկրորդը, որպեսզի 14500 հայ ընտանիքներ վերադառնան իրենց հայրենական հողը եւ այդ տարածքներում, որտեղ արդեն գերիշխանում էին քոչվորները, նորից հայկական մարզեր ստեղծվեին Ելիզավետպոլի, Երևանի եւ Նախիջևանի խանությունները։ Եվ դրա շնորհիվ էր, որ այսօր մենք այս հողակտորն ունենք։ Այդ 14500 ընտանիքին 5 տարով ցարական Ռուսաստանը հարկերից ազատել էր։ Հասկանում եք, 5 տարով։ Ամեն մի ընտանիքին տվել էր 25 ռուբլի գումար, պարգևավճար, դա է պարգևավճար, որպեսզի նրանք այդ տարածքներում կարողանան գոյատևել, որովհետև 25 ռուբլով կարող էին տուն գնել կամ 8 հատ կով։ Եվ եղբայր ռուս ժողովրդի հետ միասին սկսած Պետրոս առաջինից մինչև օրս մեջքի տված միշտ արտաքին թշնամիների դեմ պայքարել են։ Գեներալ Մադաթով, Տեր Ղուկասով, Լորիս Մելիքովը դարձել էր Ռուսաստանի ղեկավար։ Լինելով ներքին գործերի նախարար
1870-ական թվականներին երկու անգամ Ղարսը մեր դարավոր թշնամուց վերցրել էր եւ նա հրապարակել էր սրտի դիկտատուրա։ Այդ ժամանակ Ռուսաստանում հեղափոխական խմբերը մի քանի անգամ մահափորձ էին արել ցարի նկատմամբ, սակայն այդ իրենց սև ցուցակում ոչ մի անգամ Լորիս Մելիքովի անունը չի զետեղվել։ Եվ եթե չլիներ Ստահակ Պաբեդանոսցևը, նա կմնար ավելի ճիշտ Ռուսաստանի ղեկավար, որովհետև պետական խորհրդի նախագահն էր Ռուսաստանի։ Գեներալ Յուդզենիչը, եթե Ստահակ հայ ազգի մեծագույն թշնամի Լենինը, այդ արվամոլ Ստահակը, Զինովիովի արվամոլ ընկերուհին, եթե Ղարսը Սուրմալուն Մասիսարով, Արարատով թուրքերին չտար, Յուդզենիչը գրավելու էր, որովհետև նա հասել էր Էրզրում մինչև, եւ եթե հեղափոխություն չլիներ Ռուսաստանում, նա լինելով Կովկասի զորքերի հրամանատար, գրավելու էր ամբողջ Թուրքիան, իսկ Ստահակ Լենինը հեղափոխություն արեց, դրանից հետո հայկական հողերը Սուրբ Արարատի հետ միասին Նախիջևանով տվեց թուրքերին եւ գեներալ Յուդզենիչը մեկնեց դեպի Պիտեր, որպեսզի փրկի այն ժամանակվա մայրաքաղաքը Ստահակ Լենինի ձեռքերից եւ այնտեղ հյուսիս-արևմտյան կառավարություն ստեղծեց։ Դա Ֆինլանդիայի եւ հյուսիսային Ռուսաստանի կայսրության մասում ստեղծեց այդ հանրապետությունը, որի վարչապետ նշանակվեց Լիանոզովը, մեր հոյակապ հրաշալի հային նա վարչապետ դարձրեց եւ իր ստորագրությունով նույնիսկ դրամ թողարկվեց։ Եղել ենք աշխարհի բաժանման գլխավոր դեմքերից մեկը, որի գերագույն ապացույցն է Բազիլիկո դե Մասենցոյի աշխարհի քարտեզը Հռոմի արվարձանում գտնվող, որտեղ զետեղված էին աշխարհի պետություններ, այսինքն հայտնի աշխարհը կազմող պետությունները՝ Հռոմը, Հունաստանը, Պարսկաստանը եւ Հայաստանը։ Եվ այս վերջին Ստահակը, Վավա կոչեցյալը, կադաստրի վկայականից է խոսում, տհաս անասուն, դավաճան Ստահակ։ Կադաստրի վկայականը Բազիլիկո դե Մասենցոյում է։ Եվ տգիտացած ազգը, որը նույնիսկ մոռացել է իր 5 տարի առաջվա ողբերգությունը, վախենում է նույնիսկ Արցախ բառը արտասանել։ Ընդդիմություն, ինչ ընդդիմություն։ Ստահակների մի խումբ, որ ընտրության են գնում, այսինքն ԱԺ-ում տեղ գրավելու մեծագույն ցանկություն։ Ինչ ասեմ, այն հայերը, ովքեր ընդհանրապես չեն օգտագործի տրիպ բառը, տրիպը դա տրիպերի է վերածվել, հասկանում եք, դա տրիպ չի, տրիպեր է հայ ազգի համար։ Եվ Իրանը, եթե այդ տրիպերը դառնար իրականություն,
հարվածելու էր եւ ոչնչացնելու էր այս տահակների կառավարությանը։ Եվ ես նրան հայ կհամարեմ, որոնք նույնիսկ այսպես կոչված այդ ընտրություններից 1 րոպե առաջ ոտքի կանգնեն եւ վերացնեն այս դավաճանների, խրտվիլակների խմբավորմանը։ Աննա Հակոբյանը բաժանվել է, երբ էին ամուսնացել, որ բաժանվել է։ Փախուստի հիանալի սխեմա, որպեսզի ճողոպրի, իր համար հեշտ կլինի այն 4 սուերը, որ բերել էր, մեկի մեջ իր ողորմելի կուզը դուրս գցած, կանացի կրծքերն էլ դեմից դուրս գցած, փղի ականջներով այդ ստահակը, որպեսզի փախուստը հեշտ լինի իր համար։ Այդ ժամանակ ես կհասկանամ, որ հայ ազգ գոյություն ունի, որ իր խոսակցականը աղտոտելուց բացի Մաշտոցի գեղեցիկ տառերը աղավաղել են, դարձել են շիլափլավ, կլորացրած արաբական խաժամուղ ձեռագիր են դարձրել։ Նույնիսկ այդտեղ դավաճանել են մեր սրբագույն տառերի գրելու ոճը։ Ուղղակի անհնար է այսօրվա հայերեն տպագրված բառերը կարդալ։ Նորից եմ կրկնում, հայ ազգը գոյություն կունենա, եթե այսպես կոչված այդ խայտառակ ընտրություններից գոնե 1 րոպե առաջ ոտքի կանգնի եւ վերացնի այս ստահակների եւ իշխանությունը եւ ընդդիմությունը, ստեղծի անկուսակցական անժամկետ կառավարություն ազգային իր տրիբունալով, եւ տրիբունալով պետք է վերացվեն սկսած Քորլևոնից, վերջացրած Վավայի վիժվածքով եւ արդեն մեղավոր 1,5 միլիոն ստահակներով։ Այդ ժամանակ կփրկվի Հայաստանը։ Եվ տրիպերի մի վերածեք ձեր պետությունը։ Այն 3%-ը, որ մնացել է, թող հասկանա այս իրողությունը, հասկանա այս միակ փրկության ուղին, ոտքի ելնի, ապստամբի այս տահակների, թե իշխանության, նորից եմ կրկնում, թե ընդդիմության, այսպես կոչված ընդդիմության դեմ։ Մի տհաս տիկնիկ ելույթ է ունենում եւ ասում է Նախիջևանում իրանական ԱԹՍ է ընկել։ Եթե ԱԹՍ է ընկել իրանական ապացույցներն ուր են, ինչի կինտոն ապացույցներ չի ցույց տալիս, որովհետեւ իրենք են դա պատրաստել։ Պատրաստել են հույս ունենալով, որ Ամերիկան կվերացնի Իրանի կառավարությունը, իշխանությունը եւ իրենց տենչանքին կհասնեն։ Նախճիվան, Նախիջևանը աղավաղել դարձրել են Նախճիվան։ Մի շեկահեր տիկնիկ հարցնում են, թե ինչու պատերազմ սկսեց Ամերիկան Իրանում, ասում է Տրամպին թվացել էր, որ Իրանը հարձակվելու է իրենց վրա։ Հասկանում եք ինչպեսի ծիծաղելի մեկնաբանություն։ Կամ անասուն Ռուբիոն Սենատում հարցնում են ինչի սկսվեց պատերազմը, ասում է Իսրայելը մեզ դրդեց, դավաճանելով իր շեֆին։ Շեֆը անմիջապես ելույթ ունեցավ, ասեց ես եմ դրդել, Իսրայելը չի դրդել։ Այնքան տհաս է, դա արտաքին գործերի նախարարն է, պետքարտուղարը։ Ասում է Իսրայելը դրդեց մեզ։
Հասկանում եք ինչ ողորմելի արարածներ են։ Տրիպեր են ստեղծել Հայաստանի համար։ Դե կառուցեք տրիպեր։ Իրանը Իրան չի, նենց տրիպերը հարի ձեզ, որ միշտ կաթակ։ Ցավալի է, բայց փաստ է։ Ահա եւ վերջ։